Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Արդվի նահանգին մեջ հայտնաբերված է Քիլայի թվանքը։ Ստեփանագերդի մեջ կառուցվող նոր փնագելի թաղամասի շինաշխատանքները ավարտին կհասնի։ Արևմտյան Հայաստանի ԱԺ բացկամավոր Կիլերմո Գարամանյանը հարցազրույց տված է Ռեդ Մեդիատիկո ռադիոգայանին։ Լեմոնդ Էրդողանը գոչանա պատմության մեջ Աթաթուրքի նման հետ ցկել փայծ։ 1922-1927 թվականներուն հայ փախստականներուն ընդունած է Օթո Ջամբարը։ Պրինց Կամարդիկ Թավիթ Չալոյանը դարձավ աշխարհի առաջնության փող չեմպիոն։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ Արևմտյան Հայաստանի Արդվի նահանգի Քաչալերան Փեշերուն մոտ 1100 տարի առաջ կառուցված եւ վերջերս հայտնաբերված եկեղեցիի ներքին հատվածը տեղափնակներու եւ բնության սիրահարներու շնորհիվ առաջին անգամ լուսանգարված է։ Եկեղեցվոն ներսը հայտնաբերած են գամարացև գամուրջ, նեգուղներ և ստորգետնյա քարանցավներ։ 3428 մետր բարձրության վրա գտնվող հարավոր եկեղեցին հիացուցած է այցելուներուն։ Դեղացիներու գոմե, որպես Քիլայեթի վան կամ Գույսերու եկեղեցի կոչվող այս վեհաշուկ կառույցը գտնվի ժայռերու դժվարամաչելի և զառիթափլանչի վրա։ Գենթատրվի, որ շինությունը, որը չունի քարե արձանագրություն, հիմնադրած է Գրիգոր Քանցակահանան, ով կարևոր գրոնական գործունեություն ծավալած է դարաշրջանին մեջ։ Եկեղեցվո տարածքին կգտնվին փոքր մատուրներ և թիդաշտարակներ, որոնց մեկ ամբողջությամբ հավիրված է իսկ մույսի բադերը թերգանք ունեն։ Արցախի Հանրապետության Ստեփանագերդ քաղաքի Թումանյան փողոցը ավելի քան 150 փնագարանոց փնագելի թաղամասի շինարարական աշխատանքները ավարտին կհասնի։ Նոր թաղամասը կգառուցվի Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Արցախպրեսի տղտագիցի եղած է շինհրապարակի մեջ և ծանոթացած է կատարվող աշխատանքներուն։ Զրույցի ժամանակ Քարավան ՍԲ ընկերության աշխատանքային ղեկավար Կոմիդաս Հարությունյանը ասաց, որ նոր թաղամասի կառուցման աշխատանքները սկսած են 2019 թվականին, կգառուցվի 110 բնակարան, շենքերը փակացած են 600 գե։ Նոր թաղամասը կունենա խաղահրապարակներ, փոքր մարզաթաշտ, սպոսանքի համար կանաչապատ կոդիներ և բաց ինքնաշարժի կայանադեղեր։ Մոտ 30 փնագարան արդեն պատրաստ է, դեկտեմբերի 1-ին կդրամատրվի փնագիչներուն։ Հայկական և ոչ հայկական բազմաթիվ ծրագրերով հնդրանքով Հարավային Ամերիկայի մեջ Արևմտյան Հայաստանի հյուպատոս դոկտոր Գիլերմո Կարամանյանը իր բարձրափանումները շարունակած է Ռեդ Մեդիատիկո ռադիոգայանին մեջ, պատասխանելով 10 միլիոն դարակիր հայերու հետ կապված հարցերուն, որոնք լիարժեք իրավունք ունին ապրելու իրենց փնորանին Արևմտյան Հայաստանի մեջ։ Իր զրույցի ժամանակ դոկտոր Գիլերմո Կարամանյանը կբացատրե, որ 1990 թվականի օգոստոսի 23-ին մինչև 1991 թվականի սեպտեմբերի 21 եղած ժամանակահատվածը Հայաստանի նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետության իշխանությունները ընտրեցին սխալ քաղաքական ձև, իրենց չդիտարկելով որպես 1920 թվականին միջազգայնորեն ճանաչված Հայաստան պետության օրինական շարունակողներ։ Անոր փոխարենանոնք որոշեցին հայտարարել խորհրդային տարածքի նկատմամբ իրենց իրավունքներու մասին և հասնիլ անկախության, այդպիսով իրենց տարանջատվելով 1920 թվականի հայկական պետութենեն։ Այս բաժինը հանգեցուցած է անոր, որ Հայաստանի ներկայիս Հանրապետությունը գործընծուցած է Արևմտյան Հայաստանի տարածքները պահանջելու միջազգային իրավունքը, և այդ որոշումը գարդարացնել ներկայի Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոյությունը, որը միջազգայնորեն իրավունք ստացած էր թերևս 1920 թվականին։ Անբացատրեց, որ անհրաժեշտ է, որպեսի փոլոր դարակիր հայերը թարնան այս պետության ամրապնդման քաղաքացիները, որտեղ են ձագած են իրենց նախնիները։ Անոր խոսքով, մենք ունենք այդ միջազգային իրավունքը և մենք պետք է կորզի տնենք այն։ Ֆրանսիական Le Monde 30-ի ուր է գնում Թուրքիան հոտվածին մեջ, նշված է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը գճանա պատմության մեջ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի նման հետ կցկել, մինչդեռ վերջերս կամինը սկսած է հակառակությամբ փչել։ Կներկայացնենք հոտվածեն հատվածը։ Քաղաքական պատկանելություն աստիճանաբար առաջացավ Էրդողանի վաղ պրագմատիզմն և սկզբնական գամավոր նախաձեռնություններն։ Հետադարձ հայացքով հին մայրցամաքային խարիսխ կցելու ցանկությունը, որը անբարձրացան և բացահայտ հայտարարած էր անցյալին, կարծես մարդավարություն էր բանակը կառավարման համակարգեն հերացնելու համար, որ իրականության գխոչընդոտ էր անոր երթը դեպի բացարձակ միապետություն։ Իր քննադատներու գոմե, որպես նոր սուլտան բնորոշվող Էրդողանը ստեղծեց նախագահական համակարգ, որը հարմար է իր նպատակներուն։ Էրդողանի երազանքը պատմության մեջ այնպիսի հետ կցկելն է, ինչպիսին ցկած է հանրապետության հիմնադիրը Աթաթուրք անունով հայտնի Մուստաֆա Քեմալը, որ ուժարանքությունը Էրդողանը երբեք չէ թաթարած ժխտել։
2019 թվականի դեղական ինքնագարավարման մարմիններու ընդրություններուն, սակայն անոր առաջնորդած կուսակցությունը շատ մեծ քաղաքներու մեջ զիջեց Քեմալական ընդդիմությանը, այժմ անոր մրցակիցներու ճամբարը սկալիորեն ընդլայնված է։ Առաջին համաշխարհային պատերազմի նախկին ռազմական ճամփարը այժմ կգտնվի Այքալադես քեդի երկայնքով տանող Օթոյի արևելյան մասը։ Օթոյի ճամփարը եղած է 1922 թվականի նոյեմբերի 27-ին մինչև 1927 թվականի ապրիլի 22-ը Մարսելի փախստական հայերու առաջին զանգվածային ընդունման վայրերեն մեկը։ Ճամփարը ընդունած է 4463 փախստական, ավելցած է 405 երեխա, ովքեր ծնած են ճամփարի մեջ։ Հուշարձանը տեղադրված է Ֆելիկս Սոկոլայի Բողոդայի երկայնքով գտնվող տարածքին։ 1922 թվականին ի վեր հայ փախստականներու զանգվածային ժամանումը Ֆրանսիա սերդորեն կապված է մերձավոր արևելքի աշխարհաքաղաքական ցնցումներու հետ, մասնավորապես 1922 թվականի սեպտեմբերին Զմյուռնիայի դարհանման և ֆրանսիայեն հերանալ է ետք թուրքեմալականներու գիլիկյան ներխուժման հետ, հոդված ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Հայաստանի Պրինցկա Մարդի հավաքականի անդամ Թավիթ Չալոյանը դարձավ աշխարհի առաջնության արծաթե մեդալագիր։ Սերբիայի մայրաքաղաք Բելգրադի մեջ ընթացող աշխարհի առաջնության 92 կիլոգրամ քաշային գարկին Չալոյանը 1-8 եզրափակիչին 4-1 հաշիվով հաղթեց Կոլոմբիայեն Կրիստիան Սալսետո Կոդասիին, իսկ հարորդ եզրափակիչին անկերը զանձեց Ուզբեկ Լազիզբեկ Մուլուջոնովին 3-2 հաշիվով։ Գիսաեզրափակիչին Չալոյանը 5-0 հաշիվով բարդության մատնեց ադրբեջանցի Մոհամեդ Աբդուլայևին։ Արեմադյան Հայաստանը գշնորհավոր է հայ Պրինցկամարդիկին ցանկանալով անոր նորանոր հաղթանակներ։ Արքելի հայրենագիտներ, Արեմադյան Հայաստանի pedagogical հերուստատեսությունը չի սպավիր ինքնակովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակունի բաբանել եւ զարգացնել մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջափուլին մեր բոլորի սպարտքն է նեցու կանգնել մեր ազգային բանջարդիրությանը, միասնապար հանդիսանալ ընդեմ մեր արչև կանգնած մարդահրավերներուն եւ հասնել մեր արդար իրավունքներու հաստատման, որը ցավոք ժամանակագից միջազգային հարաբերություններու մեջ անդեսված է։ Մեր պայքարը հարադև է, բայց անոր հաղթանակը անգասելի։ Արեմադյան Հայաստանը գագնգալ է ձեր կորձունաչակցությունը այս դժվարին ճանապարհին, որը պիտի անցնենք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական մեղեթիներ։Տեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի պետական հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։